կլորած ռուկ 24259 թիվը մինչև 100-ը։ Հիմա քեզ համար այս խնդիրը կարող է շատ հեշտ թվալ, եւ դու միանգամից կրայես այս խնդրի պատասխանը։ Բայց այս տեսանյութում ես ուզում եմ միասին հասկանանք, թե ինչ է նշանակում կլորացնել մինչև 100-ը։ Այդ պատճառով ես հիմա այստեղ կգծեմ մեր թվային առանցքը։ Այս գույնով կգծենք մեր թվային առանցքը։ Այսպես, սա մեր թվային առանցքն է։ Եվ ենթադրենք սա 24100-ն է։ 24100։ Սա 24200-ն է։ 24200։ Այսա 24300-ն է։ 24300։ Եվ սա 24400-ը։ 24400։ Այսօր այդ հետները ես ունում եմ, որպեսզի ավելի հեշտ կարդանք։ 24400։ Լավ, ինչպես նկատեցիր, այս թվային առանցքի վրա գտնվող երկու կապույտ գծերը, այս երկու կապույտ գծերի միջև եղած հեռավորությունը հավասար է 100-ի, որովհետև մենք այստեղ ունենք 24200, իսկ այստեղ 24300, նրանց տարբերությունը 100-ը, իսկ մեր թիվը 24259-ն է։ Ուրեմն մենք կարող ենք ասել, որ այն մեծ է 24200-ից և փոքր է 24300-ից։ Այն գտնվում է այս երկու թվերի միջև։ Եվ քանի որ մեր թիվը հավասար է 24259-ի, ուրեմն մենք այս տարածքը պետք է համարենք 100 միավոր, և եթե այսքանը 100 միավոր է, ուրեմն 59-ը կլինի մոտավորապես այստեղ։ Այստեղ։ Այս է մեր 24259-ը։ 24259-ը։ Ահա։ Հիմա դες, եթե ինչ-որ մեկը քեզ հարցնի, կլորացրու 24259-ը թիվը մինչև 100-ը, նա քեզ ընդամենը հարցնում է, այս թիվը կլորացնել մինչև կամ 24200-ը, կամ 24300-ը, եւ դա արդեն դու պետք է որոշես, թե մինչև որ թիվը պետք է կլորացնես։ Հիմա այստեղ դες, անզեն աչքով երևում է, որ 24259-ը այս թվային առանցքի վրա ավելի մոտ է գտնվում 24300-ին, քան 24200-ին։ Այսինքն, այս տարածությունը, այսքանը, ավելի փոքր է, քան այսքանը։ Ուրեմն, մենք պետք է կլորացնենք մինչև 24300-ը։ Այսպիսով մենք կարող ենք ասել, որ սա, այսպես հավասար է 24300-ի։ Մենք կլորացնում ենք մինչև 24300-ը։ Հենց այլ մեր պատասխանն է։ Բայց սպասիր, ամեն անգամ այսպիսի խնդիրներ լուծելիս, երբ որ խնդրի պահանջը քեզնից ուզում է կլորացնել ինչ-որ թիվ մինչև դրա ինչ-որ մի կարգ, դու չպետք է դնես և գծես թվային առանցք և որոշես, թե որ թվին է ավելի մոտ, որից է հեռու, դու սա կարող ես շատ ավելի հեշտ ձևով լուծել։ Հիմա դες, մենք ունենք այս թիվը 24259-ը, այստեղ նորից այն կգրեմ 24259-ը։ Եվ այն պետք է կլորացնել մինչև 100-ը։ Մենք կնայենք և կնկատենք, որ 100-ի կարգում գտնվում է այս երկուսը։ Եվ մենք պետք է ուշադրություն դարձնենք 100-ի կարգի աջ կողմում գտնվող թվին, այսինքն այս 5-ին։ Եվ տեսնենք, եթե այս թիվը մեծ է կամ հավասար 5-ից, ուրեմն մենք պետք է կլորացնենք հավելյուրթով, իսկ եթե այն փոքր է կամ հավասար 5-ից, ուրեմն մենք պետք է այն կլորացնենք պակասորդով։ Հիմա դες, քանի որ մենք գիտենք, որ 5-ը հավասար է 5-ի, ուրեմն մենք պետք է կլորացնենք հավելյուրթով։ Եվ հավելյուրթով կլորացնելու դեպքում այս մեր թիվը կդառնա 24000 հենց 300, որովհետև մենք այս 100-ակների կարգը կբարձրացնենք 1-ով, այն կավելացնենք 1-ով։ Եվ սա կդառնա 24300։ Ահա։ Իսկ եթե մենք ունենանք 1 այլ օրինակ, մեզ դրված լիներ 24249-ն։ Այսպես։ Եվ հարցերիներ այսպիսին, կլորացրու 24249-ը թիվը մինչև 100-ը։ Դու կրտին պետք է նկատեիր, որ այս երկուսը գտնվում է 100-ների կարգում, և դու պետք է ավելի ուշադրություն դարձնեիր 100-ների աջ կողմում գտնվող թվին, այսինքն այս 4-ին։ Եվ եթե այս թիվը մեծ կամ հավասար լինի 5-ից, ուրեմն դու պետք է այն կլորացնես հավելյուրթով, իսկ եթե այն փոքր կամ հավասար լինի 5-ից, ուրեմն այն պետք է կլորացնես պակասորդով։ Եվ քանի որ 4-ը փոքր է 5-ից, մենք պետք է այս թիվը կլորացնենք պակասորդով։
Եվ ուզում եմ, որ դու հիշես, որ պակասորդով կլրացնելու դեպքում ոչ թե այս հարյուրակների կարգը փոքրացնում ենք մեկով, այլ հենց թողում ենք նույնը, և դրանից հետո գրում ենք 0-ներ։ Մենք այս 49-ը կոպիտ ասած ջնջում ենք այս թվից։ Եվ սա կդառնա 24,200, որովհետև մենք այն կլրացնում ենք պակասորդով։ Արի վերադառնանք մեր հիմնական խնդրին։ Մեր այս խնդրի պատասխանն է 24,300։ Հուսով եմ այս տեսանյութը քեզ օգնեց, որ դու ավելի պատկերավոր ձևով տեսնես, թե ինչպես ենք մենք թվերը կլորացնում։ Այսքանը։